ինչ որ դերակատիրական գործունեություն ծավալող իմ կարծիքով սոցիալապես ամենափոքրելի անձանց, որպեսզի մեզ դիտողների համար պարզ լինի, թե ինչ նախագիծ են քննարկում, էությունը հետևյալն է. Քաղաքում կամ պապիկ կարծում շատերը գիտեն, մի ժամանակ ծամում անձերոցի վաճառում էր և այսպես շատ հատկանշական պայտություններ անում, շատերին դա կմիջեցնի, մի որոշ մի բանով օգնեք, և այդ պապիկի վիճակը ինչ-որ պահին գուցե կարծում եմ ավելի լավ է, քանի որ դա անում էր վաճարքի միջոցով և ոչ գումար ընտրելու, բայց այս գործունեությունը իրար շատ մոտ էին կարծիքով, որովհետև մարդ երբ չունի հնարավորություններ, գնում է ձեռք է բերում կուչիկ, որը իր արժեքով չունի կոպեկները, ձեռք է բերում է թայտիկը, մի կերպ ամրացնում է դրանք և վաճարքը իրականացնում։ Այո, շատ են եղել դժգոհություններ քաղաքացիների կողմից, որ ինչպես կարելի է հյուսիսային կողմում հրապարակում իրականացնել այդ գործունեությունը։ Դա հասկանում ենք, դա խաղի կանոն է, որը կարելի է սահմանել։ Բայց հիմա մենք խոսում ենք, օրինակ, Էրեբունի վարչական շրջանի վարդավարի այգու մասին, երբ մեկը կարող է գրիչ վաճառել, կարող է անձեռնություն վաճառել, քուչիկ վաճառել, և մենք իրեն ասում ենք, ձերքն է ՀԴՄՍ-ը, որ իր արժեքով 130-160,000 դրամ է ասում, և որը հերթագրությամբ է տեղում, այսինքն շատ փոքր միջին ձեռնարկատեր էր անում, խնդիրներ են ունենում այդ ձեռքբերումը կատարելիս, և ասում ենք անպայման այդ ՀԴՄՍ-ը կփայես մոտը, սայլակ չօգտագործես, գետին ոչինչ չդնես, և բնականաբար, քանի որ ունես ՀԴՄՍ-ը, պետք է նաև ունես անհատ ձեռնարկատեր։ Այսինքն չեմ մնում, արդեն հասնենք մուրացվաններին, ասում գիտեսին, դու պետք է դրան ենթարկես։ Ես հասկանում եմ, սա առևտրային գործունեություն է, բայց մենք գործ ունենք ամենա սոցիալապես փոքրի խաղին ենք գտնում են մարդ, որ փուչիկ է վաճառում, մենք իսկապես գործունեություն օրինակը լավն է։ Այսինքն ինքը պետք է մի ձեռքին փուչիկ պահի, մյուս ձեռքին ՀԴՄ սարքը, չգիտեմ, մի կարող են դրանով փուչիկը վաճառել, և մենք գնանք վարչարություն անենք, ասենք ուր է ՀԴՄ սարքը։ Ես չեմ պատկերացնում, որ սա ինչպես է կարելու, բայց ավելի ես չեմ հասկանում, թե ինչպես է սա դարձել մեր առաջնահերթությունը, որ պետք է այս նախագիծը այս տեսքով ընդունվի։ Ես հասկանում եմ, որ սա առևտրային գործունեություն է, բայց մենք ունենք բազմաթիվ միկրոձեռնարկությունների դեպքեր, և օրենքի ուժով այդ ամենը ազատված է հարկումից, չգիտեմ, տնայնագործություն, այսինքն հետ է մնացել պակաս, մենք գնանք կոշկակարին պարտադրենք, ասենք ՀԴՄ սարքունեցին, ընդ որում ես հավաստիացնում ձեզ, կոշկակարի ունեցած եկամուտը ավելի շատ է, քան քաղաքում անձնացի կամ քուչիկ վաճառողին։ Ես իսկապես չեմ պատկերացնում, թե ինչ լեգիտիմ նպատակ ունի այս ամենը, ինչ որ մենք իրականացնում ենք։ Սա կգնում եմ սոցիալապես ամենախոցելի թավի նկատմամբ, այսպիսի վարչարություն անելը ես գտնում եմ շատ ստատ։ Կանոնակարգել թույլ չտա, որ հյուսիսային կողոտային թույլ չտա, որ ինչ-որ հատվածներում վաճառքը իրականացնում։ Շատ լավ, ավելի լավ է այդ հատվածներում, ասենք թույլ չեն տալիս, բայց եթե մեզ համար գաղափարապես ընդունելի է, որ վարդավարի այգում մարդիկ էլ կոպեկները օրվա առաջ, ինչպես ասում են, վաստակին, որն է իմաստը պարտադրել նրան գնալ գրանցել անհատ ձեռնարկատիրոջ կարգավիճակը, դիմել, ստանալ լիցենզիա, ստանալ ՀԴՄ, գնել ՀԴՄ, և օրվա այդ կոպեկը աշխատել։ Ես կարծում եմ, սա անընդունելի մոտեցում է, և բնականաբար դեմ ենք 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 ենք